Ստալինը, ով անհամեմատ ավելի վատն էր, քան ետխորհրդային տարածքի բոլոր բռնապետները եւ գուցե բոլորը միասին վերցրած, չկարողացավ մարդկանց ստիպել, որպիսի իրենք դառնան մանկուրտ, որտեւ հիշողությունը, անհատական կոլեկտիվ հիշողությունը այնպիսի մի բան է, որ քաղաքական էլիտայի ցանկությամբ չէ։ Հասկանում եք, որտեւ 53 թվականից հետո Հայաստանում եղել է 65 թվական, որովհետև 65 թվականից հետո Հայաստանում եղել է 88 թվական։ Այդ 88 թվականի Արցախյան շարժումը թիկունքում ուներ մարդկանց, որոնց 70%-ը ոչինչ չգիտեր Արցախի մասին ըստ էության, Արցախյան խնդրի մասին։ Դրա համար ես մի քիչ նույնիսկ այսպես տարօրինակ եմ համարում այդ հիպերչափազանցումը։ Նախորդ էլիտան սա էր ուզում, Քոչարյանը նա էր ուզում, Սերժ Սարգսյանը նա էր ուզում, Նիկոլ Փաշինյանը սա է ուզում, շատ բան էին ուզում եւ դեռ շատ բան կուզեն բոլոր քաղաքական էլիտաները, բայց կան պրոցեսներ, հասկանում եք, որոնց վրա ներգործելու քաղաքական էլիտայի հնարավորությունը սահմանափակ է։ Բաներ կան, որ անջնջելի են, որտեւ ինքը ստեղ է։ Ստեղից հանելու միակ տարբերակը այս գործողությունն է։